Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք նրան։ Կսեմ ամոթ քեզի, էս հողերը լրիվ բանը բաժնում է թուրքերի վրա, էդի եղնում է, էդի, որ մնան Նիկոլը, ինչ կենե։ Կամաց, կամաց տալում է, հմը Սևանի հարցերն են լուծում, որ Սևանն է տա։ Այնտեղ Ղապանն է տալում, այդ վախեցել են, հմի կամաց տալում է հերթով։ Ասեմ, ընկեր, հարգելի պարոն վարչապետ, ուրա ձեր խոստումը։ Ընկես քանի տարի բանի պես մուգը գիտես ինչ է։ Մուգն ու մտնում են դոմիկ են մտնում։ Ինչի՞ պիտի ես բանում գիշերը վախով քնեմ։ Ինչ պիտի ասեմ, դուք սխալ եք։ Եւ սխալ եք դուք իրագործում այն, ինչ որ հիմա անում եք։ Նիկոլ Փաշինյանին կարող եմ միայն երկու բառ ասել, որ ղեկավարը պիտի ազդեցիկ լինի։ Ես բան չունիմ ասելու։ Խելացի մարդ է, բան չունիմ ասելու, բայց ղեկավարը պիտի իրա այն ամեն շարժ ձևով ու ամեն ինչով իրա տեղում եղնի, որը իրանց մոտ չի նկատվում։ Եթե հանդիպեմ Փաշինյանին, մի խնդրանք եմ կար, մի տեխնիկայով մեզ օգնի կոմբայնով, այդքան բան։ Ոչ թե ձրի նվիրատվություն, փողով, ընդառաջ են։ Այդքան բան։ Ես Նիկոլ Փաշինյանի հետ պետք է չեմ հանդիպ, բայց նամակով կարող է կապ ունենամ, որովհետև իմ տունը այսօրվա դրությամբ վտանգի տակ է։ Դուք ձեր գործը չեք կատարել։ Այդ մուժը պահել եք, խաբել եք մեզի, ցուցադրել եք որպես բուտաֆորիա։ Եղավ, էդի կասեմ։